ողջույն իմ ամենաբարի աշխարհի ամենալավ հետևորդներին։ Ոնց եք հարազատներս, հուսով եմ, որ լավ եք։ Սկսում ենք նոր վլոգ, նոր օր։ Հիմա ուզում եմ մի փոքր զրուցենք միասին, կիսվեմ ձեզ հետ, թե ինչ եմ անելու և ինչ գործեր ունեմ այսօր անելու և ձեզ մոտ եմ եկել նաև խնդրանքով։ Ասեմ առաջինը, որ գնալու եմ խանութ, ունենք փոքրիկ բալիկ, պետք է գնանք ատամնահատիկի, գնալու եմ, որպեսզի շորեր գնել, գնալու ենք միասին շորեր գնելու, մի խոսքով պատրաստվենք այդ առիթին։ Պես շատերը նոր են միացել ալիքիս, ինձ չեն ճանաչում, հարցնում են ինչի ինձ ցույց չեմ տալիս։ Ես էլ բացատրում եմ, որ բուժման ընթացքի մեջ եմ, որոնք գիտեն իմ հետևորդներից նույնպես, կան մարդիկ, ովքեր չգիտեն, արդեն 1 տարի ու կես ես այս ճանապարհին եմ, գնալ գալով իմ բուժումները ստանալով, մի քիչ անհարմար եմ զգում, որպեսզի ես իմ տեսքով, դեմքով ներկայանամ, չնայած ինչը բնական է, նա բարոյական է, էլի տեսքներս չենք կորցնում, ինչպես կանք, մենք մնում ենք նույնը, մի փոքրիկ փոփոխություն է ընդամենը, բայց եթե շատ ցանկանաք, կարող եք գնալ իմ վիդեոները և այնտեղ ինձ տեսնել իմ դեմքով, խնդրում եմ, մինչև որ շատ շուտով ես կրկին կներկայանամ ձեզ իմ դեմքով, լավ նորություն ունեմ ձեզ հայտնելու, ասեմ, որ վաղը ես անալիզների եմ, իմ վերջի անալիզն է լինելու այս բուժման համար պատճառով և հաջորդ օրը իմ բուժման վերջի բուժումն եմ ստանալու, և տեսնենք դրանից հետո հաջորդը ինչ է որոշելու բժիշկը։ Փառք Աստծո, վերջացնում եմ այս բուժումը երկար ու երկար տարին, արդեն տարի ու կես է, ինչպես ասեցի, որ այդ ճանապարհին եմ բուժման։ Ինձ համար ասեմ, որ շատ դժվար է, շատ-շատ։ Ինչ ասեմ, առաջինը կուզենամ բոլորիդ ցանկանամ քաջ առողջություն, երկար տարիների կյանք, եթե ունենաք ինչ-որ այլ խնդիրներ, հոգ չէ, հարգելիներս, կարող եք ունենալ, կարող եք ստեղծել ձեզ համար։ Ամենակարևորը առողջությունն ա, որ դուք ունենաք։ Հիմա ասեմ, հենց դա է պատճառը, որ ես իմ դեմքով չեմ ներկայանում։ Եվ այսպես, եթե ինձ ճանաչում եք, գիտեք, ինչքան բարի, ինչքան անկեղծ, միշտ ձեռք մեկնող, միշտ օգնող մարդկանց իմ չափով, ինչքան որ ես կարողանում եմ, ինչքան որ ինձ հասանելի է, սիրում եմ օգնել մարդկանց անշահախնդիր, երբեք չեմ մտածում օգնել մարդկանց, որպեսզի ետ վերադարձնեն ինձ ինչ-որ մի բան, ինչը որ իրենք ինձ ետ կվերադարձնեն, դա իրենց ուրախությունն է, ժպիտն է, այն մանուկների, երեխաների դեմքին, որ ես ժպիտ եմ տեսնում, դա ինձ համար կյանք է, դա ինձ համար մի աշխարհ է։ Եվ այսպես, հարգելիներս, երբեք ոչ ոքից ոչինչ խնդրած չկամ իմ կյանքում, բացի օգնելուց։ Բայց այս անգամ ես ձեզ մոտ եմ եկել մի մեծ խնդրանքով, պետք է բոլորս միահամուռ օգնենք մեկ աղջկա, մեկ կնոջ, մեկ մայրի, որը ունի երկու երեխա, հրաշալի անձնավորություն, ասեմ, որ իմ հետևորդներից ա նա, ես ծանրոց եմ ուղարկել իրան և ուզում էր, որ անպայման կիսվել ձեզ հետ։ Ես կխնդրեի, որ գնայիք իր ալիք, նորաբաց ալիք, նորաբաց ալիք ունի, և բաժանորդագրվեք իր ալիքին, միահամուռ բաժանորդագրվենք և օգնենք, մենք էլ այս անգամ մենակ չլինեմ, մենակ ինձ համար դժվար կլինի, մենակ ինչ պետք է ես կանեմ, բայց այս անգամ միասին, միահամուռ օգնենք Անիին, որպեսզի բազմացնի ալիքը և հասնի 1000 բաժանորդի։ Անի Family Vlog։ Ես լինքը, YouTube-յան ալիքի լինքը կթողնեմ մեկնաբանությունների բաժնում և կհետևեմ, խնդրում եմ, ովքեր կգնան իր ալիք, իր YouTube-յան ալիք, խնդրում եմ, գրեք, որ Աննայի սիրելի, Աննայի անկրկնելի, ինչ ասեմ, չգիտեմ, այն որ իմ սրտիկներն եք, որ իմ մոտից եք դուք գնացել, իմ խնդրանքով, ես որ իմանամ, իմ ընկերները գնացել եւ բաժանորդագրվել են։ Շատ շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորիցդ իմ կողքը լինելու համար, ինձ ոգևորելու ամեն այն պահին, իմ ուրախության, իմ նեղության, ամեն հարցում իմ կողքին կանգնած եք ու այնքան շատ եմ սիրում ձեզ։ Ուզում եմ բոլորիդ էլ ինչ որ մի բան հասցնել, որպեսզի ձեզ ուրախություն պատճառեմ։ Մտածում եմ այդ մասին, ինչ կարող եմ անել։ Եվ իմ դա էլ ա ինձ համար երազանք եւ նպատակ, դա էլ ա իրականանալու։ Սիրում եմ բոլորիդ եւ նախօրոք շնորհակալություն եմ հայտնում հարազատներս։ Դե ինչ, գնում ենք միահամուռ բոլորս եւ բաժանորդագրվենք Անիի ալիքին։ Գնացինք, սիրում եմ սաղին, բոլորիդ, անչափ։ Գնացինք միասին։ Աստված բոլորիս հետ, իմացեք, ես միշտ կամ, ես էստեղ եմ, ես միշտ կամ ձեզ համար, բոլորի համար։ Դե ինչ, գնացինք միասին։ Պետք է բռունցք լինենք, միահամուռ լինենք, մեկս մեկի մեջքին կանգնած լինենք, որպեսզի հաղթահարենք ամեն դժվարություն, ամեն նեղություն, ամեն ուրախություն։ Սիրում եմ բոլորիդ։ Գնացինք հարազատներս միասին։ Հələ մի հատ ստեղ նայեք, հələ մի հատ էս գեղեցկուհուն նայեք։ Ինձ ամանոր օժիտ է ուղարկել ինձ, օժիտ։ Էդ, օ, Սոնա, Սոնա վերնա։ Թե սեր չկա քո սրտի մեջ անիրավ, իմ հոգու հետ խաղ մի արա վավևավ։ Թե սեր չկա քո սրտի մեջ անիրավ, իմ հոգու հետ խաղ մի արա վավևավ։ Սիրտս այրում քեզ տեսնելու է նորից, Սարն աղբյուր ես, թույլ տուր խմեմ քո ջրից։